Հերթական մարդասիրական նախաձեռնությամբ հանդես եկել Արցախի հոմի 1-ի մասնաճյուղը, այցելելով Սիրիայում տեղի ունեցող իրադարձությունների հետևանքով Կովսականում բնակություն հաստատած Սիրիահայ 16 ընտանիքի։ Հոմի սկզբունքներից է օգնության ձեռք մեկնել դժվարության մեջ գտնվող մեր հայրենակիցներին։ Սիրիահայ ընտանիքների համար ծանրոցները պատրաստվել են Արցախում գործող ՍՕՍԵ մանկապարտեզների աշխատողների, սաների և նրանց ծնողների համատեղ ուժերով։ Իսկ ահա Աշանում ծանրոցների պատրաստմանը լցվել էր ողջ գյուղը։ Արցախի հոմի 1-ի մասնաճյուղը Կովսականի երեխաների համար պատրաստել էր նաև անակնկալ։ Նախաձեռնությանը միացած Շուշիի Խանդամիրյանի անվան թատրոնը երկու ներկայացում է բեմադրել հենց Կովսականում։